Ներմուծող ու արտահանող բազմաթիվ ընկերությունների կողքին Կովկաս շինարարություն եւ վերանորոգում Էքսպո 2025-ում իր հյուրընկալ տաղավարն է բացել նաեւ Didi Trans ընկերությունը։ Մի ընկերություն, որ 2019-ից ի վեր միջազգային բեռնափոխադրումներ է իրականացնում ամբողջ աշխարհից դեպի Հայաստան ու հակառակ ուղղությամբ։ Դե խնդիր չկա, մենք Եվրոպայից եւ հավաքական եւ ամբողջական տարբերակներով բերում ենք, նենց որ կարող ենք համագործակցել։ Այս ընկերության միջոցով յուրաքանչյուր բեռ թե ծովային, թե ցամաքային եւ թե օդային տրանսպորտային միջոցներով նշանակակետին է հասնում ապահով։ Ընկերությունում միջազգային ստանդարտներին համապատասխանող որակյալ բեռնափոխադրումը ապահովում են պրոֆեսիոնալ աշխատանքի եւ շուկայում մրցակցային ցածր գնառաջարկի շնորհիվ։ Ընկերությունը ունի կոնկրետ նպատակ ստեղծել շատ որակյալ ծառայություն մատուցող ընկերություն, ով կարող է շատ մրցունակ գին տալ, ինչի հաշվին որոշակի առումով իջնում են ինքնարժեքները ապրանքների, ինչը արդեն իսկ հայրենիքի զարգացման որոշակի գործոն է։ Չինաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Ռուսաստան, Իրան եւ ոչ միայն։ Աշխարհի ցանկացած կետ ու ցանկացած կետից դեպի Հայաստան Didi Trans-ը պատրաստ է տեղափոխել գործընկերների բեռները՝ պարենային եւ ոչ պարենային յուրաքանչյուր տեսակի ապրանք։ Didi Trans-ը տեղափոխում է յուրաքանչյուր տեսակի ապրանք, ինչպես ստանդարտ, այնպես էլ ոչ ստանդարտ, այսինքն նիգաբարիտ ապրանքներ, նաև վտանգավոր ապրանքներ, վտանգավորության կարգ ունեցող ապրանքներ, յուրաքանչյուր 1-ից 9, ինչպես նաև թանկարժեք ապրանքների տեղափոխում։ Հավաքական բեռնափոխադրումներ իրականացնելու համար ընկերությունը նաև պահեստներ ունի մի շարք երկրներում։ Didi Trans-ը ունի շատ պահեստներ Չինաստանում, այսինքն կարելի է համարել, որ յուրաքանչյուր պորտում Didi Trans-ը ունի պահեստ։ Ունենք պահեստներ Եվրոպայում, ունենք պահեստներ Ռուսաստանի Դաշնությունում, Ռուսաստանում ունենք պահեստներ Մոսկվայում, Ռոստովում, Կրասնոդարում։ Didi Trans-ի յուրաքանչյուր հաճախորդ ստանում է անհատական մոտեցում։ Ցանկացած մանրուք հաշվի են առնում, որ համագործակցությունը լինի փոխշահավետ եւ երկարաժամկետ։ Մենք փորձում ենք ոչ թե մեկ անգամյա բեռնափոխադրում իրականացնել եւ ունենալ շատ մեծ եկամուտ, այլ մենք փորձում ենք աշխատել երկարամյա կտրվածքով։ Այսինքն իմ համար շատ կարեւոր է, որ մեր գործընկերները լինեն վստահ, որ մենք յուրաքանչյուր հարցով օգնում ենք նրանց գտնել ամենաօպտիմալ տարբերակը բեռնափոխադրման մեջ։ Երբ որ բեռը լինում է օրինակ ոչ ստանդարտ չափերի, այսինքն չի տեղավորվում ստանդարտ մեքենայի մեջ, բնականաբար երթուղին գծել է պետք, որովհետեւ կան թունելներ, կան տարբեր ճանապարհներ, որոնցով պետք է հասկանալ կարողանում է տվյալ ապրանքը անցնել, թե չի կարողանում։ Դրա համար բնականաբար կան ապրանքներ, որոնց համար անհատական երթուղի է գծվում։ Հայաստանյան խոշոր ընկերությունների 70%-ն արդեն իսկ համագործակցում է Didi Trans-ի հետ։ Ընկերությունը նաև միջազգային գործընկերների վստահությանն է արժանացել։ Գործընկերների հաճախորդների գոհունակությանը հասնում են պրոֆեսիոնալ թիմի միջոցով։ Երկուշաբթի աղջիկները ձեզ կզանգեն ու արդեն կպայմանավորվեն, ավելի լավ տարբերակ էլ կառաջարկեն, միշտ էլ կապի կլինեք, հանգիստ կկարողանաք կազմակերպել։ Ի դեպ, Didi Trans-ը ընդլայնման հետ զուգահեռ մշտապես համալրվում է գրագետ կադրերով։ Մեծ հնարավորություններ են տալիս նաև ոլորտ մուտք գործող սկսնակ ուսանողներին, նրանց համար ստեղծելով պրակտիկայի հնարավորություն։ Իսկ նոր գործընկերներին ու հետաքրքիր առաջարկներով հետաքրքրվողներին Didi Trans-ի տաղավարում կսպասեն մինչև մարտի 30-ը ներառյալ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում Կովկաս, շինարարություն եւ վերանորոգում Էքսպո 2025-ը շարունակվում է։